Հանգարել, ինչի համար, գարուն էր, չեկաց ամար, փուլ եկավ երկնակամար, ձյուն մաղեց մեր բաց գլխին, ձյուն մաղեց կրակի պես, գարունա ձուն արեր, գետերը մեր երերման հոսեցին երակի պես, արունը ջուրա դարեր, ձորերը շիրին դարձան, վիհերը գերեզմանոց, ջուրը մեր տունն ատարեր, ամեն քար լուր մահարանձան, ամեն տուն վարման հնոց, բնավեր հավք են դարձը, իղջկան բար ողջ մրմուջ, իչքան երկ ողջ լալով, զուլում էր, զուլում լաո, թրի դեմ սրի հրի, լոգ մանգախ, լոգ բահու մաչ, տնավեր, բնավեր լաչ, մեր հողը, մեր հայրենին, մեր երկիրն ամայացավ, սև կապիր, սև սիրտ մարել, հինավուրց տոպիկ միաս, չմերավ, այլ մահացավ, գարունա, ձունա արել, գարուն էր, ամար եկավ, ձականեց ձորում կակավ, իսկ հայրը զրկվեց ձակից, իր պոտքան թունրի տակից, իր մորից, հորից, յարից, իր բնից ու աշխարից, գարունա, ձունա արել, ահ, ինչպես, ոնց մորանալ արհավ իրկնային օրերի, աշխարումով մորանա, ջուխ տաչքով թող քորանա, գարնարած հովիվ նախրով, երջեկան սար ձորերից, ես օրինելով երկեր, սարերը հով չեն անում, իմ դարդին դարման անում, հնձ որ արդու մորդվեց, իր ձերքի սուր մոնգավով, խեղչ հարսել ոնց երկեր, կահորին հարց եմ բերում, բերանը բաց եմ թողում, ձկնորսը բանացողում, չպրկվեց ճարպի կլողով, աղջիկը զուր էր կանչում, իմ ծամթել տամլով վրչում, երկրի մեջ մաք չմնաց, մարդ թաղել մարդու նման, ահ, մնար մեկը գոներ ու կանչեր, գլեի ամաս, ահ, ինչպես, ոնց մորանալ արհավ իրկնային օրերի, աշխարումով մորանա, ջուխ տաչքով թող քորանա, ջահերը վառ մնացին, ժամեր փող եկեղեցում, ժամկոչին կախ տվեցին պարանի ձանգակատան, տատն ընկավ ձեռը մեկնած, կչկչան հավիտ հարին, իր թորան, հիվան թորան համար, խորոտիկ ճուտ էր վրդում, կալի մեջ պապիկն ընկավ, իր ոսկե թերն էր ելնում, որպիսի տուրքը թուրքին օր առաջ շուտ վճարի, օրձալի քաց էր թխում, խորովեց թոնրի ծխում, ով հասել ուխտատեղի, վառել էր մոմը դեղին, վառել էր մոմը դեղին, ու հայցում էր Աստծուն, որ բախշի մի լաչ տղա, իր այրան մոմը մարեց, չավարտաց, դեր քեզ մեղան, գարունա, ձունա մեղ, խոցեցին ու ջնջեցին, հատեցին հաստ ու բարախ, հոշեցին ու տանջեցին, փշրեցին, տվին կրախ, պատեցին այրուն արցունք, ներդեցին ձոր ու բարցունք, քանդեցին երկինք մի լուրդ, մորթեցին մի ժողովուրդ, հացարա մի ողջ աշխար, սարքեցին փշրանք, նշխար, սուրբ նշխար, շան վերանում, ուզեցին մեկ հայ թողնել, և այն էլ թանգարանում, գարունա ձունա արել. Ադանաքաղաքում Օսմանյան կայսրության ամենամոտ օրերին սկսվեց ողբերգությունը, որը հիմք հանդիսացավ այո ցեղասպանության։ 1915 թվականին 1.5 միլիոն հայեր դաշնաբար սպանվեցին, որովհետև չէին դադարում խաղաղ Քրիստոսին։ Այո ցեղասպանությունը կազմակերպող ոչնաբոխները ինչ-որ չեն մեղադրված և չեն դատապարտված, սա է պատմությունը։ Ինչպես արծիվ ձեր իմ անանա,
Hai mer. Hai mer. Vor ieșinses. Vor ieșinses. Սուրբ Երիսեանունքո, Սուրբ Երիսեանունքո, Եկեսե արկայությունքո, Եկեսե արկայությունքո, Երիցին կամքո, Երիցին կամքո, որպես երկինս եւ երկրի, որպես երկինս եւ երկրի, զհաց մեր հանապազոր, զհաց մեր հանապազոր, դուր մեզ այսօր, դուր մեզ այսօր, եւ թող մեզ զպատիս մեր, եւ թող մեզ զպատիս մեր, որպես եւ մենք թողում, որպես եւ մենք Մերոց պատապանած, Մերոց պատապանած, եւ մի տանից մեզի փորձություն, եւ մի տանից մեզի փորձություն, այդ վեճած մեզի չարե, այդ վեճած մեզի չարե, զիկոյ արքայություն, զիկոյ արքայություն, եւ զորություն, եւ զորություն, եւ փառք, եւ փառք, ամեն, ամեն. Ինչքաներով մեր շարա չեն իզում, մասիս է երբեք չեն կարող հարցել, ինչքան էլ թեկուզ հայ մնալուր, անցյալը սակայն նա չի մոռացել, նա չի մոռացել, ինչպես մոռանալ, ձայների արքա, մեր Կոմիտասի, ինչպես մոռանալ, Ռուբեն Սևակին, ու մեր բանաստեղ Սիամամ Թոյին, նա չի մոռացել, չի էլ մոռանա, մասիս է գերված, անին մեր արել, Գարս ու Էրզրում, Վան ու Եզնկա, մեզ սպասում են նորից անհամբեր, մեզ որտեղ զորի անապատներում, անհետ ու անհուշ ուզեցին կորցնել, սակայն մենք այստեղ, մայր հողի գրկում, աճեցինք նորից, երկինք հորովել։ Թող ավել ժողրի մեր ժողովուրդը, հազար տարիներ ու հազար տարին, ապրին ինչքան շատ ապրել է տևել, հազար տարիներ ու հազար տարին, ապրին ինչքան շատ զոհեր է տևել, հազար տարիներ ու հազար տարին, ապրին ինչքան հայ տեր պիտի ծնվի, հազար տարիներ ու հազար տարին, թող այնքան ապրի մեր ժողովուրդը, քանի ապրում է մեր հողագունքը։ Գիրք իմ դու, թրչիր աշխարից աշխար, որտեղ հայմարդ կա մոլոր գլխի կոր, դու փարոս դարձիր, լույսը դարձակիր, հույսի շող նրան սրտերում վարին, լույս դու ճամպեքին ոչ չմոլորվեն, բռնեն հայենի տուն դարձի ճամպան, վայայոց ողուն ծնեն ու ծաղկեն, արմաներ գցեն, ամուր ամրանան, թրչի դու մի գիրք աշխարի պատմի, դեր զորում հանգչող հայերի մասին, Սերասպան թուրքի դիմակը բացիր, որ լավ ճանաչեն այդ բարբարոսին, գիրք իմ կոտրի շղթաները նամեն, հալեցրում արկանք սրտերը սարած, խորը քրից արտնանան երնեն, հայերը աշխարի խիղճը կորցրած։ Իմ սուրբ հայրիկ, դու սրտիս մեջ ես, դու սրտիս մեջ ես, ոչ լեզիս վրա, իմ սրտի միջից թե սիրտս ճաղքես, դրոշիդ բոցը պտի հուր վրա, չեմ ուզում գոռալ իմ սիրո մասին, սակայն իմացի հայրենիքի մեջ, ես 100 տեղով խոցեց թշնամին, բայց 1000 տեղով իմ սիրտս խոցվեց, ես ամբողջովին եմ հայրենիք, եվ մամի նման ճամփեքիդ վրա, քո փառքի համար թե մի օր վառվեմ, ոխրաբից անգամ ինձ չի մնա։ Մենք պետք է կրվենք և ոչ լաս լինենք, ազգի կորուստը զենքով երդվելենք, այսքան դարացինք ովը լսող, մեզին շապրեց արցունքի ծովը, այլևս չլանք և ոչ լաս լինենք, գրակված սրտով մեր գործը վարենք, անվերի քաջին այս է պատկանում, միշտ ազատ մեներ կրվի այն դաշտում, Մոլի եւ երջով տաջիկը թոլա, երբ հայ կազի դեմ կրիր դուրս կգա, մենք վախեցող չենք մահից, տանջանքից, եւ ոչ է մահու դաժան գնդակից, անես կնայն հոր, որ չի մեղում որդում, որ ազգի համում չի գոս, չի նա թապե այրում, ամոտ այն այն եւ բյուր նախատինք, որ ազգի սիրուն չի գործում վարի։ Հայը հաստատ այս հարցում շահեց, գիշատիչ թուրքին մեր երկից քշեց, արձավ աշխարը նորից երբ բերեց, հայն իր արյան պատվով երդվեց,
Որ կազատի և սարը բիբլիական, միշտ կլուծի հարցը հայկական, թե ճիշտ ճամփան այսը մեր ազատության, թող թուրքն ենք միշտ այս բանն իմանա, թե ողջ աշխարը թեկուց դեր դառնա, ազգս կենթանի ական կդառնա. Թուրքը մեր թափին էլ չի դիմանա, կդնենք հավեր ժամեր ինչին վերջ. Մեր փրկությունն է մեր վարդուկի մեջ, սոսկ ծնորդներ են մնացածը ողջ, պատրաստ ենք միշտ այսել ամեն ողջ. Thank you.
Կողուներից վանայրեցին գետացան, դար ցանցերն օցանվեցին աշխարհով մեր, չծնկեցին, սակայն երբեք ու երբեք քո ավատքով մուխիրներից խոյացան, սուրբ մաշտոցին գիրգռոցով ամրացան, նարեկածու համ ու վախով հիացան, Անդրանիկին ու Նրջեին թրի զարգով անցացան, կեսեցին հուլիսին ճամփան, հուսի ճամփան Հայաստան։ Ամեն մի նոր ձայն թեև շուտ լսում, բայց անկարում է գետերից գնալ։ Մեր ականջներում հայոց պատմության քաոսն է խշում, փնտրելով խոսքեր դառնալու հնար։ Մենք կալ ենք կիսով, քանզի ուր էլ մենք մի ոտքը դնենք, Սուրյավազին, Փարիզի Մայթին, Նևոսիապին, մեր մյուս ոտքը խրված է Մասիսի լանջին։ Մենք կույր եք կիսով, միշտ հաց եղել մեր աչքերն արցունքից, և ահոտ եք մենք տեսնում անկատար, մի ձեռքով ենք մենք կարոցել միայն, ստիպել են զենք բռնել կիսով, պատերազմ է մեր հողում անդադար։ Մենք համր ենք կիսով, քանի անգամ ենք կտրել մեր լեզուն, մեր մտածածը չասելու համար, որ չուրախանանք մեր ուրախությամբ, չհպարտանանք մեր հպարտությամբ, մենք կես, կես ենք մենք, կես ուղով ենք աշխարհն ընկալում, չլինենք կես հայ կլինենք, և ոչ թուրքահայ, կամ ֆրանսահայ, կամ արաբահայ, իսկ վաղն աստղահայ և կամ լուսնահայ։ Մենք կես, կես ենք մենք, կես ուղով ենք աշխարհն ընկալում, կես հայ կլինենք, կես ենք կիսված երկագատ, մեր խորհրդանի սուրբ լեռան նման, բայց վկա ճեղքված Մասիս լեռը մեր, վկա մեր կեսը զոհված դեր զորում, և այն կեսը, որ ես եմ, դու և նա, մենք կմիանանք, մենք կամբողջանանք, կգտնենք մի օր լրիվ դառնալու հնարն անհնար։ Մենք փոքր ենք այո, սակայն համեմունք ենք մենք, աղնայն մի պտհունց, որ համեմանիս մի ամբողջ ճաշի։ Մենք փոքր ենք այո, ձեզ ով է ստիպում մեզ սեղմեք այնքան, որ մենք ստիպած ադամանդ դառնանք, ով էր ասում մեզ աստղերի պես ցանանեք, որ միշտ մեզ տեսնեք, ուր ենք որ գնանք։ Մենք փոքր ենք այո, այն հրաշք ու անինման, որ դար ու դարեր փայլում է շողում, սակայն չի հատում։ Thank you.